Արձանը մի օր երեկոյան կողմը մանրամասն նկարել էին, ինչ որ եթե ավելի հետաքրքրի կարա գտնեք Հանրապետության փողոցով, ինչ թվում է, հա, սենց տեսք ունի, չէ, չեն քանդել, վերանորոգում են, մի օր ընդեղ պլան կա, հեսա մոտենանք, հեսա պլանը, Երևան քաղաքի գլխավոր պողոտայի վերնիսաժի հատվածի բարեկարգման և կառուցապատման կանոնակարգման նախագիծ։ Այս ես պտի լինի։ Հա, տեսեք, հատակը սալապոտում են։ Դե լավ, կսարկենք տենակին, սարկեցին։ Բայց ստեղ նայեք ի տարբերություն, բուլվարեն հատվածի աշխատանքները արվում են։ Տղաները ասեցին, քաղաքապետարանն է տիրություն անում է շինարարությանը, բայց ես մի անգամ ինչ-որ տենց մի բան լսել էի, որ մի հատ արտասահմանցի հայ մեծահարուստ 200,000 դոլար է տվել, չգիտեմ հաստատ, այս գրքերը բանը սաղ գնալու է ներս, ստեղ ոչ մի չի լինելու, փողոցը ազատ առնելու ասեցին։ Այս տղան հետաքրքիր բան ասեց, պարզվում է շաբաթ կիրակի այդ շինարարական աղբը բանը ազատում են, ժողովուրդը էլի գալի կանգնում է, այսինքն աշխատում է վերնիսաժը, այդպես չի, որ լավ է, հոգատար է մտածել։ Ու օգոստոսի 1-ին էլ խոստացել են ավարտեն, մենանք Արամի փողոցով գնանք դեպի Խանջյան, ոնց որ պատվերն էր։ Մենք են կողմից եկանք, այստեղ անկյունում սենց սրճարանը, վերս շենքերը հիշում եք են, Դեբեն Համս, Բեյսիք Հաուզ և այլը։ Այնտեղ Սոս Սարգսյանն է երևում, կմոտենանք հեսա, ստերել սենց երևի ջահելները տեսեք, իշլավ բան են գրել, կոռուպցիա, լատինական կոռուպցիա, փչացում, այլասերում, պղծում, ապականում, քայքայում, հասկացաք, կոռուպցիան որն է։ Ես էլ սենց դալան ամնացե, նայեք, ապակի շրջանակներ ստեղ, Սապոժնիկա, ես ինչ է, Հիրանոսների համրագրում, բրժիշկական ապահովագրում, տուրիզմ, առաշան։ Ես չեմ կարծում, որ Սոս Սարգսյանի ամենալավ դիմանկարն է։ Չել մոտեցա, արդեն սկսեցի կասկացել ինքնա, թե ինքը չէ։ Չէ, երկե ինքնա, բայց ես կան մայթ ունենք ես շապսի, դուսես պողոց։ Այդ նեղ մայթից դուս եկա, եսեք Կարլևոնի, արվեստի սրա։ Ուտեքիր հանաչվ է, արվեստի սրայի համար։ Ես գնանք, ստեղ էլ սենց լուրջ խոսքեր են գրել, վերնիսաժի վերակառուցման, արդիականացման և այլն, բարեկարգման աշխատանքներ։ Հետաքրքիր է, այս կտորի պարիսպը մնում է այդ շաբաթ-կիրակի, թե էլ են անում շինարարները, չէ, դժվար չէ, այսքան հանել անում աստեղ, այն այնտեղ ծակկը կմտնի դուս կգա ժողովուրդը, մեկ էլ դե ինքոմը կար Ալավերդյանի կողմից, այն չավես է ստեղ լինել։ Այ
Ես շենքը հետաքրքիրը, ես այն փոքր մայթի մոտի շենքն է։ Նրանց տեղ են սենց կպեն մեծացրել։ Ես Կարլեոնին է միացել։ Ստեղ են, հա, դե, դրա համար ու տես մայթեր մնացել, հա։ Ինչքան է, 40 սանցինքը, գոլ էլի մայթի համար չէ։ Ես է, նայեք, ոնց է ալնում, որ մայթը անհայտանում է, վայ, ես Թողոցյանը Վարդանանց է արդեն, այսինքն Ալավերձյանից հետո փոխվում է Արամի փողոցը, ես է, ես էլ էտ խեղջ մայթը դեպի եմ կողմ, ստեղ էլ նկարիչների համար պահեստ են սարքեն, ավեսի տակ, Վերնիսաժի օրերի համար երևի, ներսը երևի մի քիչ թանկա ավելի, այս դուրսը ավելի էժան, մայթն էլ լավ, համահանեցի այդ մայթով, լավ որ մի հատ կալասկով մարդ գնա երեխու հետ, այստեղից շինարարական աշխատանքները Վերջանում են, նայք, պարիսպով պագացակ, կտրաց այն մասը, իսկ ես մասը ինչ ալնելու, էլ որ Վերնիսաժը, բայց հոտև ստեղել, հաստատ կանեն, բայց երևի հետո, ես շատրվան բանսախ պլվացա, անցորդե հասնում ենք խանջանակը, ստեղ հայկական ջազ լեգենդ, նկարն է հունայն դեպս դրած, ոնց որտես սրճարան պտի իրներ, բայց չեղավ, հապև տարածքը վարձով ատարվում է։ Ես այդ հին շենքն է, սենց ծեստան, որ լավ պատկիրասնեք։ Ու մեր ջազ լեգենդից ես կոմ, այս իրոնց ստուր գետնյա գարաժն է, Այս մի հատ շենքը ու մի հատ էլ կողքը, ես մեկ արդեն Խանջամի ու Վարդանանցի խաչմերու կինը, Հայաստանի կինեմատոգրաֆիստների միություն, մի ռոպե ես նոր եմ նկատում, պաստորին նայեք, Դոմ կինոյի շենքը ես հետևի մասում պահպանվել է, Արձվում է մենակ շապատ կիրակի չի, որ Վերնիս աշկը, հա, որոս չապով ստեղ աշխատում է, ինսոր ինչ է, հինք շատ տիրակ, Ստեղել նայեք Հենրիկ Մալյանի անվան կինո դերասանի թատրում, ես շատ շուտ եղել եմ, ահակին լավ թատրում էր ստեղ, հա հելի Դոմ կինոյի շենքում էր, ես էլ մոտավոր խաղացանքը ցույստամ, բայց ես հետաքրքիր էր ես որ ստեղ թատրում է, հետ Հենրիկ Մալյանը շատ տավանդավոր մարդ էր չէ, հիշում եք իրա կինոները, սենց, ստեղել էլի են դարպինն է, Արամի վրա որ տեսանք, սրճարան է ինչ որ ոնց որ թե, եկեք հլի միատ իմանանք է, թատրոնը աշխատում է ոնց որ, չէ, սաղ դրները փակ են, սենց որ, գործող թատրոնի տեսք չունի, ավիշեքն էլ են մի տեսակ հին են էլի, բայց ապսոս, կամ կարող է գաստրոլներ էին գնացվել,
Ու համարյա հասանք Անջան փողոցին։ Այն կողմից եկանք, այսին Դարբինի սրճարան։ Այս շենքի տակ էլ սրճարանի մեջ սենց բաներ են գրած, ես էլ որ ստեղ կենդանի չվաճառեն, հարույր սևակ 51 մոր ստեղ գնում, ես վերնիսաժի քիմիկոսների մասը ու Խանջյան փողոց, են անկյունայինը հիշում եք, չէ, մանկական ինչ-որ կենտրոն էր կառուցվում, այստեղ գրած է կինոյի տուն, հա, այս ներքևի մասը ինչ-որ մի տեսակ ընդեղից գալիս է հինը ու մտնում է այս նորի մեջ, նորով շարնակում է գտքում, ասկ որ են կինոյի տունը, իմ հատ մտնեմ էլ է։ Չէ, բաց չի, ռեմոնտի մեջ է, այսենց վիճակա, չեմ անբան տենում եք, լավ, ոչմ 4-10%, ես ինչքան մանեկան կեսոր։ Կինոյի տան ապագա շեմից էլ վերջացնենք, լավ մնաք, ստեսնձ ես։